Պարտիզիտորներ, այսօր մենք խաղում ենք չկինգան, այստեղ պիտի մենք հիմա տեսնելու եք, թե ինչ է սա, մի վարքյան, ինչ է սա, այս ցույց կտամ, թե այս ինչ է, մի վարքյան, այս վերջինը 144, եթե ունեք ու չգիտեք ինչ է, մտնում եք ստեղ կարող եք մարդուկներ փոխեք, բայց մինչև ինչ-որ բան չփոխեք մեջները չի լինի, ինչ-որ ծրագիր պիտի բացեք, մտնում եք բան, մագազինը, ստեղ մտնում եք այսի, ինչ-որ մարդուկ եք սարքում, մտնում եք ստեղ, այստեղ անուն եք գրում, այստեղ հայտնվում է, այդ մարդուկին ստեղում եք, այդ մարդուկն եք ունենում, նորից եք մարդուկ սարքում, այստեղ անունը գրում եք, այստեղ բան եք անում, երկու հատ պիտի լինի, հա մեկին սխում ես մյուսն ալնում, համ էլ մեկին սխում ես մյուսն ալնում, հասկացեք, այսօր այսքանը, տեսություն։